Azerbaycan şahını akım etmeli yetim. Argeli hayrına kisner. İmamek mote namumek sure naman hamaykin. Մենք կոչ ենք անում Սուրեն Ավանի մեր հայրենակիցներին միանալ մեզ, միանալ համազգային պայքարին։ Մենք վստահ ենք, որ Սուրեն Ավանում կան արժանապատիվ հայրենակիցներ, արժանապատիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր որ մեր հետ են, մեր կողքին են, մեր պայքարի հետ են եւ մեր հետ միջև վերջ վճռական պատրաստ են գնալու։ Սուրեն Ավանում ես ունեմ ընկերներ, որի ընկերները վստահ են միջև վերջ իմ հետ գնալու են։ Մենք քայլ առ քայլ, համայնք առ համայնք, փողոց առ փողոց, տուն առ տուն միավորվելու ենք ազատագրելու համար հայրենիք այս արհավիրքի։ Հայաստան ոտքի, Արցախ ոտքի, հայություն ոտքի, միացում պայքար հաղթանակ, միացում պայքար հաղթանակ, Հայաստան ոտքի, Արցախ ոտքի, հայաց ոտքի։ Ընկերներ ջան, ինչպես տեսաք, երեկվա քայլերից հետո մեզ միացել են բազմաթիվ մեր հայրենակիցներ Ավշարից, նույնիսկ փոքրիկներ առանձին մեքենաներով կանգնում էին, ու փոքրիկները նույնիսկ ոչ դպրոցական, այնպիսի դրական էմոցիաներով գալիս մեզ միանում էին, միայն այն, որ երեխաները դրոշները տեսնում եւ դրանից փոխվում են զեին միանում, արդեն շատ բան արժեքապես։ Երեկոյան էլ մեզ բազմաթիվ մարդիկ միացել են, այսօր բոլորի հավիրում ենք ոչ միայն քայլեր անել մեզ հետ, այլ նաեւ երեկոյան կարող ենք շուրջ նստել, խոսել մեր խնդիրներից, մեր ծրագրերից, այնպես որ բոլորի սպասում ենք։ Հիմա մենք հասնում ենք Սուրեն Ավան ու կարծես է մեր հայրենակիցը Սուրեն Ավանի մուտքի մոտ ծածանվում է Արցախի դրոշը։ Մի խումբ Սուրեն Ավանցիներ իրենց համայնքի սկզբում բարձրացրել են Արցախի դրոշը, ի նշան համերաշխություն Արցախի, նշան համերաշխություն մեր պայքարի, ի աջակցություն մեր պայքարի։ Այս պայքարը գնալու է ամբողջ Հայաստանով, գյուղ առ գյուղ, փողոց առ փողոց, տուն առ տուն ոտքի են կանգնելու։ Սա վճռական պայքար է, սա հայ ժողովրդի արժանապատվության պայքարն է, սա մեր միասնական բռունցք ցույց տալու պայքարն ու ժամանակն է։ Հիմա մենք մոտենանք մեր հայրենակիցներին։ Ողջույն արգելի այս ողջում ենք մեր հայրենակիցներին։ Հայաստան ոտքի, Արցախ ոտքի, հայաց ոտքի։ Ողջում ենք ուրեմն հայրենակիցներին։ Ողջում ենք արժանապատիվ հայրենակիցներին, միասին կերտելու ենք առանց Նիկոլ Հայաստան, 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 Սուրեն Ավան ոտքի, հայաց ոտքի, ողջունում ենք ժողովրդյան բոլորին, մենք ասել ենք տուն առ տուն, փողոց առ փողոց, ոտքի ենք կանգնելու հայրենիքը ազատագրելու այս արհավիրքից։ Մենք շատ ուրախ ենք, շատ ողջունում ենք, շնորհավորում ենք մեր առաջին պայքարի համար, սկսած մեր պայքարը, որ հասնի ավարտին։ Ժողովրդյան, շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք ընդունելության համար, մենք գիտենք, որ Արարատի մարմնի վճռական ոչն է ասելու, ու համաշխարհային հանրությունը, ամբողջ աշխարհը պետք է տեսնի, թե Արարատի մարդը ոնց է մերժում, ոնց է մերժում այն պայտառակությունը, որ ուզում են բերել ու կապել մեր գլխին։
գործեն կառնելու միասնական համի մեկին համազգային հանրահավաքով մեր տալու ենք մեկնարկը մեր պայքարին ծափայություն Լավեն Ջորջան երեկվանից մինչև այսօր բազմաթիվ մարդիկ են մեզ մոտեցել Համեցեք համեցեք Երեկվանից մինչև այսօր բազմաթիվ մարդիկ մոտեցել են ու շնորհակալություն ձեզ որ դուք եք մեզ հետ դուք եք համախմբում այն նույն գաղափարի շուրջ առաջ եք դարձել Հայաստան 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 Առաս Նիկոլ Հայաստան Առաս Նիկոլ Հայաստան Այս պայքարը հանուն մեր երկիր հանուն Արցախի է ու այս միասնականությամբ էլ հաղթելու ենք ես առաջարկում եմ բոլորդ մեզ միանաք նաև շարունակենք երեկոյա նորից հրավիրում ենք ձեզ որտեղ որ կհանգրվանենք այնտեղ քննարկումներ անցկացնելու Հայաստանի ամբողջ հատվածաբեր մարզերում ինչպես նաև Երևանում տարբեր միջոցառումներ են անցնում, ակցիաներ են անցնում եւ մեր հայրենակիցները միացել են մեր բողոքի ակցիային ու մեր հաղթանակը լինելու է անպայման։ Այս բաժակը բարձրացնում ենք Հայաստանի, Արցախի ու հայության քաղաքի համար։ Հարկ այ ժողովրդի։ Հարկ հայությանը։ Այո, այո։ Ժորջան, շատ շնորհակալ եմ։ Ուրախ եմ, ուրախ եմ։ Բոլոր հասածներին մենք ուզում ենք ընդառաջ մենք հզոր ենք Մենք ողջունում ենք ողջունում ենք ձեզ ողջունում ենք այս պայքարին եւ շարունակելու ենք հաղարդին հասնելու Մենք հապենք ձեզ նոր տղեկ ջան գիտեմ մենք իրար հետ ենք մենք Մեր մարդը իր ասելիքը ասելու է այս պայքարը։ Բոլորն էլ տեսնելու են, համոզվելու են։ Ամբողջ։ Մեր բոլորի հաջողության համար։ Ահա, խնդրեմ, ոչինչ, ոչինչ։ Արեն։ Թուրքի Հայաստան։ Ամբողջ Թուրքի Հայաստան։ Արար Թուրքի Հայաստան։ Նիկոլ Դավաճյան, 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 Նիկոլ Դավաճյան։ Աշխատանքային